Ակարիի կամրջի ադրբեջանական ապօրինի անցակետ նախոչնդոտ հատած Սամվել Բաբայանը Երևան հասնելուն պես իրավապահներին հորդորում է քրեական գործ հարուցել Արցախի իշխանությունների դեմ իր խոսքով Լեռնային Ղարաբաղը հանձնելու համար։ Հիմի այս անցագործները պետք է քրեական գործ հենց Հայաստանի տարած մտնեն համարեք հաղորդում։ Այսօր այս ես ինչ ասում եմ, քննությունը տանեն հաղորդում։ Հանցագործության կոնկրետ տարերը, ըստ Բաբայանի, Արցախի Հանրապետության լուծարման փաստաթուղթ, ստորագրելներ, զենքը հանձնելը, նաև ստորագրված փաստաթղթում նշել է, որ Հայաստանի Հանրապետությունը նույնպես պետք է զինված ստորաբաժանումները հանի Արցախից։ Բաբայանը կանգ չառավ ու հոկտեմբերի 6-ին էլ այս մասին հաղորդում ներկայացրեց դատախազություն։ Արձագանքն օպերատիվ էր, գլխավոր դատախազությունը վարույթ է նախաձեռնել երկու հոդվածով՝ զինվորական պաշտոնյական ամփոփություն և մարդ վարելու միջոցները հակառակորդին հանձնելը կամ թողնելը։ Գործով մեղադրյալներ այս պահին չկան։ Այս գործընթացի նպատակը հետապնդում ողակի պատասխանատվության իրական բեռը բարձել այն մարդկանց վրա, որոնք որ արդյունավետ կամ անարդյունավետ, ճիշտ կամ սխալ, ամեն դեպքում փորձել են պայքարել եւ պահել Արցախ։ Նրանց մոտ դա չի հաջողվել ցավոք սրտի։ Զուգահեռ Բաբայանը քննարկումներ է անցկացնում ու առաջարկում, որ Արցախի ընտրված իշխանությունների փոխարեն Արցախի անունից ինքը ներկայանա ու բանակցի, թեկուզ Ադրբեջանի հետ արցախցիների վերադարձի հարցով։ Դարձյալ հանրային հեռուստաընկերության եթերից իշխանական մեկ այլ խոսափողի համբավ ունեցող Արման Բաբաջանյանը դարձյալ շինծու մեղադրանքներ է տեղում ոչ միայն Հայաստանում, այլև Ադրբեջանում գերության մեջ գտնվող ռազմաքաղաքական առաջնորդների հասցեին։ Ասում է, նրանք էլ Բաքվից են իրենց վկայություններով օգնելու, որ Հայաստանի դեմ Ադրբեջանը նոր սադրանքներ իրականացնի։ Քաղաքագետ Արման Բաղդասարյանն ասում է, Ադրբեջանն ունի տասնյակ պատրվակներ Հայաստանի վրա նոր հնարավոր հարձակման համար, բայց ոչ օգտագործելով Արցախի նախկին ղեկավարներին։ Եթե այդպեսի բան լիներ, պարզ տրամաբանություն ի՞նչ է հուշում։ Կնստեին Ստեփանակերտում, այդ իրաց ցուցմունքները կձայնագրեին, կտեսագրեին, կտային ադրբեջանցիներին ուղղաթիռով կգային ստեղ։ Նրանք էլ դա կօգտագործեին։ Ինչ կարիք կար այդպես դավադրությունների տեսություն գնալ հատուկ Բաքու, որտեղ իրանց այդ խայտարակեն, այդ վիճան նվաստացնեն, հա, անիմաստ է։ Իրավագետ Ռուբեն Մելիքյանի համոզմամբ բոլոր նրանք, ովքեր փորձում են պետական դավաճանության համար մեղադրել Արցախի իշխանություններին եւ քար նետել նրանց վրա, զուրկ են բարոյական նորմերից։ Հնայտ է, որ մենք գործ ունենք Նիկոլ Փաշինյանի եւ ԿՊ-ի սպասարկումների հետ, Արցախյան սպասարկում Սամվել Բաբայանը եւ Արման Բաբաջանյանը երկարամյա հայաստանյան սպասարկում, որոնք ամբողջությամբ սպասարկում են իշխող քաղաքական ուժի քաղաքական շահը տարբեր օրակարգերի շրջանակներում։ Դա երկար տևած գործընթաց է։ Այս տեսանկյունից այս հայտարարությունները դիտել ոչ թե այդ մասնավոր անձանց, այլ իշխող քաղաքական ուժի մտադրությունների համատեքստում։ Միևնույն ժամանակ իրավապահները չեն հաղորդում, արդյոք կուսումնասիրեն ընդդիմադիր պատգամավոր Տիգրան Աբրահամյանի հայտարարությունը, որը հորդորում էր քրեական հետապնդում հարուցել հենց Սամվել Բաբայանի դեմ Բաքվի հետ առանց որևիցե լիազորության բանակցելու համար։ Սամվել Բաբայանն ավելի ուշ հայտարարել էր, որ բանակցել է Արցախի այն ժամանակվա նախագահ Արայիկ Հարությունյանի իմացությամբ։ Արմեն Բաղդասարյանն էլ նկատում է, Սամվել Բաբայանի հասցեին շատ լուրջ մեղադրանքներ են հնչում դեռ ավելի վաղ շրջանից։ 1998 թվականի պետական հեղաշրջման տրամաբանական շարունակությունն էր անխուսափելի, իսկ այդ հեղաշրջման մեջ Սամվել Բաբայանը շատ առանցքային դերակատարում է ունեցել։ Դրա համար էլ հիմա պիտի բոլորը ոչ միայն ինքը ցույց տան, որ ամեն ինչ ճիշտ էր գնում, իբր ամեն ինչ լավ էր, նորմալ էր, միայն թե վերջին պահին ինչ-որ մարդիկ դավաճանեցին։ Սամվել Բաբայանը շարունակում է այդ ծառայությունները մատուցել իշխող քաղաքական ուժին, անձամբ Նիկոլ Փաշինյանին, եւ ինչ բոլոր հայտարարությունները պետք է դիտարկել այս դիրույթում։ Գող առաջինն է գործում բռնեք գողին։ Արման Բաբաջանյանի գործունեությունը, լինելով կրկնեմ Նիկոլ Փաշինյանի քաղաքական գծի սպասարկու, բաքուր դավաճանական է։ Ավելի մեծ դավաճանություն կան Արցախի Ադրբեջանի կազմ ճանաչելը հնարավոր չէ պատկերացնել, եւ դրա օժանդակողները բոլորը կարող են դիտարկվել նույն հանցակցության դիրույթում։ Իրավապաշտպանն Արցախը կորցնելու հիմքը համարում է Նիկոլ Փաշինյանի Արցախն Ադրբեջանի կազմում ճանաչելը, այն էլ այն պայմաններում, երբ դա անելու մանդատ չուներ։ Այս տեսանկյունից բնական է, որ նա պետք է մեղադրի գործիչների, որոնք ցավոք սրտի անհաջող փորձեր են կատարել փրկելու իրավիճակը այս անհուսալի պայմաններում։ Նարնեղ Ուկասյան, Տատյանա Կյուրեղյան, Երկիրն այսօր։